շատ լավ ընկեր ունի, լավ տղա է, բայց ինքը մի բան ասեց Մոնտեին մասին, որ ասում է Մոնտեն իր ծննդյան օրը չէր հիշում, մենք էինք հիշեցնում։ Հիմա ես այդ տղային շատ հավանում եմ, ասում եմ շատ բարի տղա է այդ տղան, բայց երբևէ չի եղել, որ Մոնտեն իր ծննդյան օրը չհիշի։ Եվ Մոնտեն այդքան իր միտքը, այնքան ինձ շատ զարմացնում էր դա, առավոտյան արթնանում էինք, մեկ էլ սկսում էր, այսինչ այսօր ասենք թե հունիսի 1 քանիսն ենք, 8-ն ենք, չէ, 9-ն ենք, այսօր, այսինչ թվականին, այս դեպքերը պատահեցին, անգիր հիշում էր, իր հիշողությունը շատ քերմարտկային հիշողություն ուներ, իսկ ծննդյան օրվան հետ կապված, ինքը մի քիչ տարօրինակ կհնչի, բայց շատ զգայուն բաներ ուներ, անգամ երբեմն ռոմանտիկ, և թվականներ կային, որ ինչ է լինի, նա երբևէ չէր մոռանա, մանավանդ 3 թվականներ, հետո ավելացավ 4-ը, իր ծննդյան օրը, իմ ծննդյան օրը, մեր ծանոթացած օրը, որը Նոր տարվա գիշերն էր, և մեր ամուսնացած օրը, այս 4 թվականներ ու ինչ էլ պայմանները լինեին, անգամը որ սկսեցինք իրար հետ ապրել, անպայման ինքը պիտի, մենք պետք է միասին լինեինք, ու եվ իր նամակներում էլ, քանիցս ինքը միշտ նշում է, հենց միասին սկսենք ապրել այդ թվականներ, մենք միշտ միասին պիտի լինեինք, բայց անգամ հիշում եմ Արցախում եղած ժամանակ, հետախուզության ընթացքում երկու զինվոր լուր էին բերել, որ հունիսի 28-ին մեծ հարձակում է լինելու, իսկ իմ ծննդյան օրը 25-ին է, և ինքը հերախոս չկար ինձ հետ կապվելու, բայց ինքը գիտեր, որ ինքը պիտի գա անպայման, ու հանկարծ զանգ եմ ստանում, պատկերացրեք, որ գնացել էր Վարչապետի Քրասենյակ, այնադեն Օլեգ Եսայանն էր, Օլեգ Եսայանի մոտ էր գնացել, խնդրել էր կարելի է ձեր Երևանյան քիչից օգտվել, սեդային զանգեմ, ու ինձ զանգեց, դե չէր կարող ասել, որ հետախուզությունից իմացել ենք, որ բան է, բայց նաև իր ծննդյան օրը, երբեք Շաումյան եղած ժամանակ, կամ Մարդունի եղած ժամանակ, ինչ է լինի, ինքը իր ծննդյան օրը պիտի լիներ ինձ հետ, և եկել է Երևան, և պանդում էլ, ծննդյան օրը պետք է ինձ քրեր, և իմ, և իր ծննդյան օրը, և այդ մյուս թվականը, մեր ծանոթության թվականը, այսինքն հիմա ասել, որ այդ խեջը մորանում էր, փոքր բան է, բայց օրինակն է, և նման բազմաթիվ բաներ, ինչպես ասեցի, համապատասխանացնում են իրենց մտածածին, ինչ որ իրենց համար հետաքրքրական է, դարձնում են Մոնտեինը, բայց դա իրականության չի համապատասխանում։ Այ խոսեցիք ռոմանտիկայից, ասում են նաև, հա, որ Մոնտեն որքան խիստ էր կռվի դաշտում, որքան ազդեցիկ էր, այ նաև շատ ռոմանտիկ էր, հա, դուք դա զգացել եք ձեր վրա։ Անշուշտ, անշուշտ, զարմանալի օրեն ռոմանտիկ կարող էր լինել Մոնտեն, և շատ զգայուն, և շատ բնապաշտ, այսին երբեմն բաներ էր լինում, որ մեկ անգամ օրնակ, անգամ ոչ թե շոյված եմ ասկացել, այլ վախենալու էր ինձ համար, ուրեմն Մոնտեն շատ-շատ ճղայնացած էր ինչ-որ բանից, ու ես Մարտունիում եմ, ինքը աստիճաններով իջնում էր շտաբի, զորամասի, ես դրսում էի, ես լսեցի, որ ինքը նորից կատաղեցրեցին, ու ես ճղայնանում էի, որ իրեն այդքան հունից հանում էին, կորալով, գալիս է ներքև, ու ես սկսեցի թեպի թուրը քայլել, որպեսի դեսնեմ ինչի են նորից իրեն այդքան ճղայնացրել, հենց դրան մոտ հասավ ու ինձ տեսա, ժպտաց, այդ հագասուտ, այդ անցումը զայրույթից թեպի ժպիտի այդքան արագ էր, որ ես մի բան հենց սարեցի դեղումս, ու ինքը ոնց որ, ինքը չէր կորացողը, ու Կոմիտասն էր միշտ ասում, որ սեդա դու էստեղ պիտի մնաս, որովհետև երբ դու այստեղ ես, ինքը այդքան չի գորում, և փորձում էի, ասեցի իրեն, որ ուզում եմ մնալ, ասավ, չէ, պետք է երթասուսումը չշարնակես, և ավելի շատ Երևանում էի լինում ես կանդեր։ Երբ մեկնեցիք Հայաստանից, վերջին շրջանում էի հարկե, արդեն սկսում են խոսել, ասում են, որ Սեդան նեղացել էր այս իշխանություններից, որքանով է դա ճիշտ, հա, վիրավորված է և նեղացած, դա էր պատճառը։ Ոչ, ես ոչ մեկուն նման հաջույք չեմ պատճառել, ինչու պիտի նեղանամ, նեղանալ չէր, ես պարզապես սկսեցի 99 թվականին, արդեն իրավիճակը սկսած էր վատ թարանալ,
Եվ իմ նեղ շրջանագիս մեջ, եւ ընդհանրապես երկրի մեջ. Եվ բաներ կային, որ ինձ իսկապես դահաճություն պատճառեցին, անգերց կարող եմ ասել, հայտարարություններ խորհրդարանի մեջ Մոնթեին սպանության կամ զոհվելուն կամ չգիտեմ ինչին հետ կապված. Եվ ես չեմ սիրել, երբ որ մարդիկ առանց փաստերու կխոսին, փաստ ունիք, խոսեցեք. Իսկ այդ մարդիկ, որ կխոսեին, այդ ժամանակ իրենք լծակներ ունեին իրենց ձեռքերում մեջ, եթե իրենց ստացի իրականություն է, այս բարեկային խոսքը Սվանոս Իրադեղյանի մասին է, եթե իրականություն է, ուրեմն նույնքանով հանցավոր է ինքը, որովհետև ինքը ներքին գործերու նախարար էր, ինչու՞ փամը չրավ, ինչու՞ ոչինչ չրավ, եթե իսկապես այդպես էր, չէ՞, գոնե գուցե եթե Մոնթեի համար ուշեր, դերևս ուրիշներ կփրկվեին, չէ՞, ես այդպես կմտածեմ գոնե, հիմա ես ոչ մեկում մատնացույց չեմ ներ, այնքանադին որ փաստ չունին. Համենայն թեպս գարջ ասելու համար, քիչ մի ավելի ընկճող դարձավ այստեղ կյանքը։ Եվ իմ անձնական կյանքը շատ անակնկալ, շատ անսպասելի, ուրիշ ուղղությամբ գնաց։ Ես այդ շրջանին սկսա մտածել արդեն ուրիշ կարևոր երկիրներ երթալու մասին, այսինքն նորեն մարդասիրական օգնությունը շարունակել, բայց աշխարհի ուրիշ երկիրներու հետ, երկիրներու մեջ։ Բայց շատ պատահաբար այդ շրջանին Մոնթեին մանկության ընկերը հայտնվեցավ և մենք միասին, ես այդ ժամանակ ցկեցի Հայաստանը և մանչմը ունեցա։ Բայց նման բան չկա, որ ես նեղանամ, ուղղակի ավելի շատ հիասթափություն է, բայց նորեն հիասթափությունը ինձի համար հոգնեցուցիչ կդառնալ, բայց ես մեկը չեմ, որ գհանցնվիմ ու գսեմ աղթկած ունիմ, միրի կլուխս դարձնեմ և երտամ անգամ նա ետ չնայիմ, հնարավոր չէ այդպես ունել ինձի համար, որովհետև ես 81 թվականին ապրած եմ Հայաստանի մեջ և ինձի համար շատ կարևոր է Հայաստանը։ Լավ, մի ավելի լավ ուրախ հա թեմայի մասին կուզենայի խոսել, ընտանիքի մասին, հա, որդի ունեք, ում հենց անվանակոչել եք Մոնթե Սարո, որքանով տեղյակ եմ, հա, Սարո Մոնթե, այդպես էիք որոշել, չգիտեմ, ամուսինը չարարկեց, չգիտեմ, ոնց որոշեցիք, էլի անվանակոչել։ Մոնթեն և ես որոշել էինք, որ եթե տղա զավակ ունենանք, Սարովի դիլա անունը, որովհետև Մոնթեն, երբ որ նոր Պարսկաստան եկած էր 79-ին, այդտեղ իմանալով, որ Մոնթեյը նշանակե Սար, սկսած էին իրեն Սարո կանչել, և ես առաջին անգամ, երբ իրեն հանդիպեցա, դե Մոնթեյ շատ տարունակ անուն է, ես էլ չէի լսած կյանքիս մեջ, ինքը երբ ինձ ծանոթացուց, ասավ անունս Մոնթեյ է, բայց ինձի Սարո կանչեն, և այդպես իր նամակներով, երբ գերազեինք մեր աբակա ընտանիքի մասին, ինքը սավոր գուզեր, որ տղուն անունը Սարո լար և աղջկան անունը Սիրա և անպայման Սյով սկսի, անշուշտ, և ես սկսեի, չէ, եթե տղա լա Մյով պետք է տնենք անունը, աղջկը լա Սյով տիր անունը, կամ մակարակով, համեն այդ էլս, չէ, ինքը որոշած էր, միասին համացայնած էինք, որ Սարո և Սիրա պիտի լան, և չեղավ, իսկ հետո, երբ Սարոն ծնավ, այդտեղ նույնիսկ քննարկելու հարց չկար, բացարձակապես։ Մեկ բան այստեղ կարելի ասել, գիտեք, Մոնթեին ճանցած մարդիկ, եթե իրոք կրցած են Մոնթեին հոգին դեսնել, ոչ այն մարդիկ, որ մեկ երկու անգամ կամ երբեմն դարիներով հետո խոսած են ու իսկապես չեն կրցած ճանցնալ զինք, այսինք այդ մարդիկ, ովքեր ճանցած են Մոնթեին, չեն կրնար չակերտյալ ծերպազարպիլ Մոնթեին, և քնահատելով իր արժեքները, նույնիսկ մանկութենը սկսած, Մոնթեին բացակայությունը կրնա շատ երբեմն ճնշող դառնալ, կամ շատ զորավոր դառնալ, և Ջոլին բարակային այդպես էր, ինքը, երբ որ Ջոլ Մոնթեին լիպանան մեկնած է, իրենք համալսարան ալ միասին կացած են, երբ որ լիպանան մեկնած է, այդ ադեն արդեն